Ողջունում եմ ձեզ իմ շատ սիրելի բաժանորդներ, այսօր միասին պատրաստելու ենք շատ համեղ շոկոլադե կեքսեր բալով, համեղ է լինելու, պատրաստում ենք։ Ուրեմն վերցրել եմ այսպիսի փոքրիկ կացա, որի մեջ կավելացնեմ շոկոլադ, ինձ մոտ դառը շոկոլադ է, և մարգարին կամ կարակ, որոշեք ինքներդ։ Հիմա սա ես դնելու եմ կրակի վրա և ուշադիր եմ լինելու, որպիսի տակը չայրվի։ Շատ լավ, արագ հալացնում ենք, հետո նորից սառեցնում ենք, մեզ պետք է, որ բաղադրիչները այսպես դուրվեն, սառը ջուր եմ վերցրել էստեղ, սա մի կողմ, հիմա կվերցնենք մեկ ուրիշ տարա, որտեղ պետք է հավաքենք խմորը, կկոտրենք երկու ձու, ավելացնենք շաքարավազ, վանիլին կամ վանիլային շաքարավազ և այս ամենը մի լավ կհարենք։ Շատ լավ, այսպիսի փափլիկ զանգված ստանալուց հետո շարունակում ենք ավելացնել մյուս բաղադրիչները, թթվասերը, բոլոր բաղադրիչները ցանկալի է, որ լինեն սենյակային ջերմաստիճանի, թթվասերը ավելացրեցինք, ավելացնելու ենք մի փոքր կոնյակ, մեկ ճաշի գդալ, որից հետո կավելացնենք մի փոքր դարչին, շատ քիչ, դանակի ծայրով, սա բոլոր համերը բալանսի է բերելու, և հիմա կավելացնենք կարակը շոկոլադի հետ միասին, որ արդեն գոլ վիճակում է, և այս բաղադրիչները մեկ անգամ նորից կխառնենք։ Հիմա շարունակում ենք, վերցնում ենք ալյուր մաղազնախապես, եգիպտացորենի կամ կարտոֆիլի օսլա, ցանկալի է իհարկե եգիպտացորենին վերցնել, սրանք ավելացնենք փխրեցուցիչ, այսպես թեթևակի կխառնենք և կավելացնենք ընդհանուրին։ Մի հատ էլ կհարեմ թեթևակի։ Տեսեք, ստացանք այս տեսակ մասը, կառուցվածքով հիշեցնում է թթվասեր։ Այս զանգվածին հիմա կավելացնենք բալը, իմ մոտ շպանկա է, ես ավելի շատ շպանկա եմ նախընտրում, քան որ ահավոր թթվաշ չէ, որը նախապես իհարկե լվացել եմ, կտահան եմ արել, այսպես խառնում եմ և զանգվածը պատրաստ է։ Շարունակում ենք սիրելիներս, հիմա այստեղ ես ունեմ կեքս համար համապատասխան աման և թղթեր, այսպես տեղադրելու եմ։ Եթե չունեք այս տեսակ աման, ապա կվերցնեք շատ ամուր որակի թղթեր, քանի որ զանգվածը, որ լցնենք, թուղթը լոճվելու է և գեղեցիկ տեսք չի ընդունելու։
Հյուրերս այսօր էլ պատրաստեցինք այս տեսակ համեղություն։ Իմ ջրոցում թխվեց մոտավորապես 30 րոպե 180 աստիճանի ներքո։ Հիմա ես ձեզ ցույց կտամ ինչպիսին է։ Դրել եմ թարս կողմով, քանի որ այդպես է։ Ճիշտ, շատ բալ, քիչ խմոր։ Կարծում եմ պետք է որ հավանեք, շատ համեղ է եւ քաղցր չէ։ Ինչպես ենք մատուցելու, կարող եք շաքարի փոշի վրա ցանել, կարող եք շոկոլադ ծորեցնել, կարող եք ոչինչ չանել, քանի որ այսպես է շատ համեղ է։ Հիմա ես պարզապես ցույց տամ, դե բնական է, բալը, շոկոլադը միասին շատ համեղ պետք է որ լինի։ Բավական է։ Տեսեք ինչ հապլիկ, ինչ համեղ մորեղեն ենք ստացել, հիմա ես ես համար կփորձեմ։ Անմահական է, իսկապես շատ համեղ է։ Ջերոցից դուրս բերելուց հետո անպայման հանեք թղթերը, որպիսի շատ չխոնավանա, քանի որ բնական է, որ բալերը մեջը եփված չէին։ Բալի փոխարեն կարող եք օգտագործել նաև ելակ, ազնվամորի, ինչ որ կցանկանաք։ Էսպես, այսօր էլ կիսվեցի ձեզ հետ այս տեսակ բաղադրատոմսով, եթե հավանեցիք, անպայման բաժանորդագրվեք եւ թողեք ձեր կարծիքները մեկնաբանության բաժնում։ Այսքանը սիրելիներս, միջնոր, համեղ ու հետաքրքիր հանդիպում։